Հայաստանում, Աֆղանստանում կամ Կոսովոյում խաղապահ զորքերի զինծառայողների համար ԱՄՆ օրը ամեն տարի նույնքերպ չի անցնում։ Երբ հետաքրքրվում ես, ինչպես եք ԱՄՆ օրը նշում, պատասխան հարցնում են Հայաստանում թե արտերկրում։ Մայոր Հովիկ Միրզոյանը վերջին առաքելությունն իրականացրել է Աֆղանստանի Իսլամական Հանրապետությունում։ 2015 թվականի ԱՄՆ օրը դիմավորել է գերմանացիների հետ։ Գտնվում էինք մի բազան, որտեղ հայերն են եւ գերմանացիներն են, ու ես կասեի, որ նոր տարվա այդ երեկույթի ժամանակ ամբողջ անձնակազմը եկել էր հենց կենտրոնացրել հայկական զորախմբի մոտ, քանի որ ամեն ինչը հայեցի էր, սկսած երաժշտությունից, կազմակերպվածությունից, սեղանի ունեցած այն ինչ որ կար հնարավորություն սահմաններում ձեռք բերած, ու այնպիսի աշխուժություն տիրեց, որ ողջ բազան հիմնականում կենտրոնացավ հենց հայկական զորախմբի կազմակերպված տեղամասում, ու շատ տպավորված է նրանով, որ նախ առաջինը բոլորը աշխուժ էին, որտեվ նոր տարվա այդ բանը ոնց որ տաքությունը Հայաստանից հետները բերած լինեին, ու ձմբր պապի հենց առաջին է հենց այդ յուրահատկությունները, որ իրանց մոտ չկար, իրանք շատ հենց մասսական բաներ, հենց մակերեսորներ ամեն ինչ, մեր մոտ հենց այդ ամեն ինչը հենց բերեց նրան, որ հենց հայավարի և ձմբր պապի կար, և սեղան, և իրաշտուն, և ամեն ինչ։ Խաղապահ առաքելությունը իրականացնող զինծառայողները ժամային գոտիների պատճառով ԱՄՆ օրը շատ հաճախ նշում են երկու անգամ, բայց մի պայմանով՝ առանց խմիչքի։ Մայոր Հովիկ Միրզոյանը 2017 թվականը դիմավորել է ընտանիքի անդամների հետ, հունվարի 15-ին նա կրկին կմեկնի Աֆղանստան։ Խաղապահ զինծառայողները, որքան դրական դեպքեր են հիշում, նույնքան կարող են դժվարին իրադրությունների մասին խոսել։ Հրամանատար Ռուբեն Պապյանն իր ծառայության ընթացքում մի քանի անգամ հայտնվել է ականանետային կրակոցների տակ։ Երկու անգամ եղել է դեպք Իրաքում, որ ականանետային կրակոցի տակ ենք ընկել զինավանում, նու արագիստ մարտական հաշվարկի մի անգամից դուս ենք եկել սենյակներից, ով ծառայության չէր, անցել է բետոնե ապաստարանների մեջ, տեղավորվել է բետոնե ապաստարանների մեջ, իսկ ովքեր ծառայության էին, ապա նրանց համար ավելի մոտիկ տարածներում ուրիշ կրակակետեր էր պատրաստված, որոնք չէին կարող զինծառայողին վնասել այդ պայթած արկերի բեկորները։ Մի անգամ էլ եղել է 2010 թվականին արդեն Աֆղանստանում, Կունդուզում, էլի նույն ձևի ականանետային կրակեր։ Օպերատրի մասնագիտություն ընտրած, սակայն խաղապահ առաքելություն իրականացնող Սերժանտ Թորոսյանը 2011 թվականից ծառայում է այս բրիգադում, ասում է, որ ԱՄՆ օրը նշել է ծառայության ընթացքում, այնպես որ հիշելու քիչ բան ունի։ Ճիշտ ասած, 31-ի գիշերը հենց ծառայության մեջ եմ նշել, դիմավոր են նոր տարին, բնականաբար այդ ծառայության ժամահատվածում յուրահատուկ դեպք չկա առանձնապես, որ պատմը միշտ տեղի ունեցավ, ոնց տեղի ունեցավ, առանձնապես չի տարբերվում, մենք որտեղ էլ լինենք, պահպանում ենք մեր հայ լինելու հատկությունները, ցանկացած ուրախություն, ազգային տոն, կրոնական տոն նշում ենք, տոնում ենք նույն կերպ, ինչ կերպ, որ Հայաստանի Հանրապետությունում։ Դասակի հրամանատարից մինչև գումարտակի հրամանատարի պաշտոնը հասած փոխգնդապետ Ռուբեն Պապյանը փորձում է հիշել մի դեպք, երբ Արտասամենյան հրամանատարական կազմի կողմից բացասաբար կգնահատվի հայ խաղապահների առաքելությունը։ Չեմ հիշում այնպիսի մի դեպք, որ Արտասամենյան հրամանատարական կազմի կողմից ինչ որ մի բացասական բնույթի նամակ հասած լինի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ղեկավարությանը։ Այսինքն բոլորը գնահատում են մեր ծառայությունը։